Մեղքի ծագումն ու դրա գոյության պատճառը շատերին տարակուսանքի մեջ են գցում։ Տեսնելով տիրող չարիքն իր սոսկալի հետևանքներով, աղետներով ու ավերածությամբ, նրանց մեջ հարց է ծագում, թե ինչպես կարող է այս ամենը գոյություն ունենալ մեկի գերիշխանության ներքո, ով անսահման է իմաստությամբ, զորությամբ ու սիրով։ Սա մի գաղտնիք է, որը նրանք անկարող են բացատրել։ Անորոշության ու կասկածների մեջ նրանք չեն տեսնում այն ճշմարտությունները, որոնք հստակորեն բացահայտված են Աստծո խոսքում և անհրաժեշտ են փրկության համար։ Ոմանք մեղքի գոյության վերաբերյալ իրենց որոնումներում ջանում են թափանցել այն հարցերի մեջ, որոնք Աստված երբեք չի բացահայտել, և պատասխան չգտնելով, հակված կասկածելու և առարկելու, նրանք արդարացնում են Սուրբ Գրքի իրենց մերժումը։ Մյուսներն էլ չեն կարողանում ինչպես հարկն է հասկանալ չարի ծագման մեծ խնդիրը, քանի որ ավանդույթն ու սխալ մեկնաբանությունը աղավաղել են Աստծո բնավորության, նրա կառավարման բնույթի և մեղքի հանդեպ նրա վերաբերմունքի աստվածաշնչի ուսմունքը։ Դեռևս մանուկ հասակից բոլորիս ծանոթ է բարու և չարի գոյությունն ու նրանց միջև եղող պայքարը։ Հեղինակավոր մի շարք անձիկ փորձել են այդ պայքարը ներկայացնել հնարավորինս պարզ ու մատչելի կերպով, իրենց իսկ ստեղծագործությունների միջոցով։ Հազարավորներին դեպի Քրիստոսը մղած մի հեղինակ 19-րդ դարի կեսերին սկսեց գրի առնել Աստվածաշնչի և պատմության վկայությունները կապված մեծ պայքարի հետ, մինչև որ նրա գրառումներից կազմվեց մոտ 700 էջանոց մի գիրք, «Մեծ պայքարը, Քրիստոսի և Սատանայի միջև» անվանումով։ Այդ գրքում լուսաբանվում է մեղքի ծագումը նախքան մարդու արարումը, երբ Աստծո օրենքն առաջին անգամ խախտվեց երկնքում, հպարտության ու գոռոզության հետևանքով։ Արուսյակը կամ Լյուցիֆերը Աստծո օրենքը ծածկող մի քերովբ էր, ում միջոցով աստվածության խորհուրդները փոխանցվում էին բոլոր արարածներին։ Նա Քրիստոսի կողմից ստեղծված ու կարգված մի հրեշտակապետ էր, որի սրտում ծնվելով եսը բերեց մեղքի առաջին պտուղը։ Նա ցանկացավ իր անձը ամենակալից վեր բարձրացնել և գահակալել հավիտենականի փոխարեն։ Այսպիսով նա ապստամբեց Քրիստոսի դեմ, սկսելով հնարավորինս շատերին իր կողմը քաշել, նրանց համոզելով, թե Աստծո կառավարությունն անարդար է։ Որպես հիմք նա հայտարարեց, որ Աստծո օրենքը սահմանափակում է արարածների կատարյալ ազատությունն ու երջանկությունը, կոչ անելով նրանց միանալ իրեն, ստեղծելու մի նոր կառավարություն։ Շատերը միգուցե կասեն, թե ինչու Աստված նրան միանգամից չվերացրեց։ Պատասխանը նույնքան պարզ է, որքան հարցը. Աստված սեր է և ակնկալում է ազատ ընտրությամբ երկրպագություն։ Խղճի ազատությունը կամ ազատ ընտրության հնարավորությունը Աստված դրել է իր ամեն ստեղծածի մեջ և օժտել բոլորին գիտակցությամբ ու հասկացողությամբ, որպեսզի ամենքը կատարեն ճիշտ ընտրություն։ Եթե Աստված ոչնչացներ երկնային բյուրավոր զորքերի կողմից սիրված Արուսյակին, ապա Աստծուն կերկրպագեին ոչ թե սիրով, այլ սարսափով։ Արուսյակը առաջինն էր, որ չարաշահեց իր այդ մեծ պարգևը, խղճի ազատությունը, դրդելով հրեշտակների 1/3 մասին ապստամբել Միքայելի, Հիսուս Քրիստոսի դեմ։ Սատանան մինչ օրս շարունակում է իր ապստամբությունը երկնքի դեմ, մեղադրելով Քրիստոսին ու նրա ժողովրդին մարդկության առջև։ Իսկ թե ինչպես է նա գործել և գործում այսօր, կպարզենք շուտով։ Սակայն կա ևս մի կարևոր հարց. Երբ և ինչու հայտնվեց մարդը մեղքի մեջ։ Ստեղծելով մարդուն, Աստված ուխտ արեց նրա հետ, կամենալով պարգևել նրան անմահություն։ Բարձրյալի սերն էր ընկած այդ ուխտի հիմքում, որի միջոցով պետք է ստուգվեր մարդու հավատարմությունն իր արարչի հանդեպ։ Աստված մարդուն օժտել էր իր գիտությամբ ու բնավորությամբ, օրհնել նրան աննկարագրելի օրհնություններով, պարգևել նրան կնոջը, ստեղծված մարդու կողոսկրից։ Աստված մեր նախածնողներին ցույց էր տվել հավերժության ուղին, կյանքի ծառը, տնկված Աստծո դրախտում։ Իր անսահման սիրով նա մտադիր էր նրանց ճաշակել տալ այդ ծառի պտղից, եթե նրանք հավատարիմ մնային ուխտի մեջ։ Ամենակալն իր պատկերով արարված զույգին շնորհել էր խղճի ազատություն, որով մեր նախածնողները կկատարեին իրենց անհատական ընտրությունը։ Աստված, սակայն, նախազգուշացրել էր Եդեմի զույգին մեղքի հեղինակի, նրա մոլորեցուցիչ վտանգի մասին, թույլ տալով վերջինիս գործել ընդամենը մի վայրից, բարու և չարի գիտության ծառից։ Ըստ Աստվածաշնչի, տեղի ունեցավ ուխտադրժություն, անհնազանդության հետևանքով։ Մարդն առաջին անգամ խախտեց Աստծո օրենքը, նախընտրելով սրտի ցանկությունն առավել, քան Աստծո խոսքը։
Պատմաբան Մովսես Խորենացին գրում է. Որովհետև մարդկանց առաջինը, պատվիրանազանց գտնվելով, իր գործած չարիքի պատճառով արտաքսվեց դրախտից և աստծոտեսությունից, ինչպես ասված է. Իսկ աստվածասեր Ագաթանգեղոսն ասում է. Ինչպես այնտեղ դրախտում օձին միջոց դարձնելով, պատվիրանը մոռացնել տալու համար, սատանան մտավ առաջին կնոջ անզգամ ականջը, նույնպես և այստեղ, անօրեն թագավորին դիմակ դարձնելով, նրա միջոցով մարտնչում էր աստվածաշեն եկեղեցիների դեմ։ Անձնուրաց Գրիգոր Նարեկացին խոստովանում է. «Ես մեղանչեցի և անօրեն դարձա, ապստամբվեցի և պատվերներին քո չանսացի»։ Եվ ապա Եզնիկ Կողբացին վկայելով Աստծո պատվիրանների մասին ասում է. «Բայց եթե մեկը Աստծո պատվիրանները բանի տեղ չդնի, բանսարկուի հետ կրվելիս անմիջապես կկործանվի, որովհետև հաղթանակի նախադրյալներ չի ունենա»։ Մարդկային ցեղը հավերժ կմնար մեղքի ստրկության կապանքներում, իսկ մեր մոլորակը որպես դևերի կացարան, որն անդադար կհայհոյեր աստվածությանը, եթե հավերժականը չմիջամտեր ու չգթար իր արարածներին։ Հիսուս Քրիստոսը, Աստծո միածին որդին, պետք է հավեր մարդու մեղքն իր սուրբ արյունով, կրելով մարդու դատապարտությունը, որպեսզի արդարացներ մարդուն Աստծո գահի առջև։ Ահա սա էր փրկության ծրագիրը, որի դեմ մղվելու էր մի վիթխարի պայքար, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը։